Կենսաթոշակների օրենքի բարեփոխման շուրջ Ֆրանսիայի արմիությունների եւ կառավարության պատվիրակների բանակցությունները մտել են փակուղի։ Այսօր համազգային գործադուլու 36-րդ օրն է։ Արմիությունների նախաձեռնությամբ սկսված գործադուլներին մասնակցում են տրանսպորտի, բժշկական եւ ուսումնական հաստատությունների եւ էներգետիկ հիմնարկների աշխատողները։ Կառավարությունը պնդում է, որ թոշակի փաթեթով նախատեսված բոլոր արտոնություններից օգտվելու համար անձը պետք է թոշակի անցնի 64 տարեկանում, մինչդեռ գործող օրենքով սահմանված տարիքային շեմը 62-ը։ Մի կերպ հարմարվում ենք, բարդ է, բայց ինչ ընտրություն ունենք, ասել է գնացքի ուղևոր Նատալին։ Պետք է վերջապես ինչ-որ բան անել, ավարտել այս գործադուլը, որ բոլորը կարողանան բնականոն հասնել հիմնարկ, վերադառնալ տուն։ Տրանսպորտի գործադուլը պետք է ավարտել, ասել է ուղևոր Էմբունոն։ Ինչքան շատ է կառավարությունը խոսում բանակցությունների մասին, այնքան քիչ է բանակցում։ Բանակցությունների սեղանին կամ ամեն ինչ պետք է լինի, կամ ոչինչ, ասել է Ֆրանսիայի աշխատավորների արմիության գլխավոր քարտուղար Ֆիլիպ Մարտինեսը։ Մեկնաբանները նշում են, որ այս օրերի գործադուլը ամենաերկարատևն է 1968 թվականից ի վեր։ Չինաստանի փոխվարչապետ Լյու Հին հաջորդ շաբաթ Վաշինգտոնում կստորագրի առևտրի ոլորտում ԱՄՆ-ի հետ պայմանագրի առաջին փաթեթը, այդ մասին հայտնել է Չինաստանի առևտրի նախարարությունը։ Միացյալ Նահանգների հրավերով Չինաստանի կոմունիստական կուսակցության քաղաքական բյուրոյի անդամ փոխվարչապետ Չին-ամերիկյան տնտեսական հանձնաժողովի նախագահ Լյու Հին կմեկնի Վաշինգտոն, որտեղ կստորագրի ամերիկյան կողմի հետ պայմանագրի առաջին փաթեթը։ Երկու կողմերի թիմերը ակտիվորեն քննարկում են փաստաթղթին առնչվող հարցերը, ասել է Չինաստանի առևտրի նախարարության խոսնակ Գաո Ֆենգը։ Չինաստանի փոխվարչապետը հունվարի 13-ից 15-ը կլինի Վաշինգտոնում։ Պայմանագրի առաջին փաթեթի ստորագրումը կողմերը համաձայնեցրել են 2019 թվականի դեկտեմբերին։ Մեծ Բրիտանիայի թագուհի Եղիսաբեթ II-ի թոռը արքայազն Հարին և նրա կինը Մեգան Մարկլը որոշել են հրաժարվել արքայական ընտանիքի բարձրաստիճան անդամների կարգավիճակով ստանձնած պարտավորություններից։ Զույգը Instagram-ում տեղադրած գրառմամբ տեղեկացրել է, որ ժամանակի մի մասը կանցկացնի Միացյալ Թագավորությունում, մի մասն էլ Միացյալ Նահանգներում։ Հարին և Մեգանը մտադիր են ստեղծել բարեգործական նոր հիմնադրամ։ Արքայական ընտանիքի անդամների լիազորություններից և արտոնություններից հրաժարվելու մասին Զույգի որոշումը, ըստ բրիտանական մամուլի, տհաճանակ ընկալ է թագուհու և նրա ընտանիքի համար։ Բուքինհեմյան պալատը հայտնել է, թե ըմբռնում է այլ ճանապարհ ընտրելու Հարիի և Մեգանի ցանկությունը, սակայն դա բարդ հարց է և այն վերլուծելու համար ժամանակ է պետք։